հա։ Սիրելի հայրենակիցներ, վերջերս հայտնի դարձավ, որ թուրքական իշխանություններից 265 ընտանիք դիմում են ներկայացրել Հայաստանում մշտական բնակության եւ Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար։ Դա այն ֆոնին, երբ գերագույն գլխավոր տականքը Հայաստանի, այսինքն Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշիևը որոշել է, որ բռնաճնշումների միջոցով հնարավոր է կասեցնել հասնելիք, իրեն հասնելիք վտանգը չակետավոր, այսինքն վերահաստատվել իշխանության եւ շարունակելով տեռորի ենթարկել բոլոր հայրենիք պաշտպանել փորձողներիս, փորձում է բոլորիս անխտիր փակելով բերդերում եւ քրեական գործերի լծի տակ դնելով, կարելով մեր վրա քրեական գործեր, իր թուրքամետությունը, իր թուրքական ծրագիրը առաջ տանել։ Ցավոք սրտի, այն աքլորությունը, որ ազգային ժողովում անում է այդ թուրք տականքը, միայն ազգային ժողովում եւ Հայաստանի մասշտաբում կարող է իրեն թույլ տալ, որովհետեւ 4-5 պատ ձեր նման հայ չկոչվելու իրավունքով, այսինքն դուք հայեր չեք, ենիչերիների, ես ոստիկաններին եմ դիմում, ձեր նման ենիչերիների միջոցով է իրագործում, որտեղ դուք հանուն ձեր պարգևավճարների, ձեր երեխաների, ձեր մայրերի, ոչ միայն ինքնասիրությունը, ձեր արդեն չասեմ դուք վաճառվել եք Նիկոլին, դուք ոչ միայն ձեր մայրերի ու երեխաների ինքնասիրությունն եք վաճառել Նիկոլին, այլև վաճառել եք նրանց կյանքը, որովհետև այսօրվա ձեր պարգևավճարների դիմաց Նիկոլը վաճառել է նրանց թուրքին։ Ու եթե ձեզ թվում է, որ հիմա Զանգեզուրը վաճառելով, վաճառված Արցախից հետո նա կանգ կառնի եւ հիմա արդեն Երևանը չի վաճառի, սխալվում եք։ Շուտով արդեն Երևանն է թուրքերին հանձնելու։ Դրա բառապացույցն է Երևանում բնակվել փորձող 300 հազար ադրբեջանցիների իբր թե փախստականների վերադարձի դիմումները։ Հիմա ինչ, տղերք, հանդուրժելու ենք էս ամենը, մեր բոլոր լեգենդար հրամանատարները, ովքեր ողջ են մնացել, մազապուրծ են մնացել պատերազմներից, ովքեր չեն համաձայնվել Նիկոլի վաճառողական քաղաքականությանը, կեղծ օրակարգին, խաղաղության, Նիկոլի թուրքամետ իշխանության հետ չեն համագործակցել, բերդերում են։ Մեր են տղաները, ովքեր որ այս կամ այն ձևերով զերծ են մնացել այդ ամենից, քրեական հետապնդումների տակ են, քրեական կարած գործեր են նրանց վրա, ու այդ ամենը կատարվում է ձեր ոստիկան կոչվածների աչքի առաջ։ Չասեք օրենք ենք պահում։ Սկսած դեռևս Սերժիկ Սարգսյանից, այսինքն 2015 թվից ինչ ես գիտեմ, դուք օրենք չեք պահում, դուք լափ եք վաստակում, ընդ որում թուրքի վճարած լափ։ Հիմա մենք չունենք ոչ միայն գերագույն գլխավոր հրամանակազմ, մենք չունենք փաստացի բանակ, որովհետև քանի 600 հազար զոհ տված Հայաստանը հայրենական մեծ պատերազմում այսօր չկարողացավ, բացի մի հատ անհայրենիք վիզը ծուռ եթիմից, որ Կրեմլում նման էր իսկականից բոմժի, ազգային ժողովում աքլորացող, Կրեմլում բոմժի կարգավիճակ թուրքի փափախով մի հատ եթիմից բացի, մենք ոչինչ չկարողացանք աշխարհին հավաքված հզորներին ներկայացնել, ոչ հայկական բանակ, ոչ հաղթարշավ, ոչինչ, որովհետև ոչ միայն չունենք արդեն, այլև մեզ ուղղակի համարում են ոչ մի բան։ Մեզ նկատի ունեմ Հայաստանը որպես պետություն։ Փաստացի, ինչպես սիրում է ասել գերագույն գլխավոր տականքը, Թուրք Փաշիևը, մենք չունենք պետություն դե ֆակտո։ Ունենք երևի ինչ-որ տեղ դե յուրե, բայց դա էլ հələ հարց է, եթե Նիկոլստանում ենք ապրում։ Տղերք, ոնց է մեզ բոլոր ժամանակների կռվածներիս նամուսը թույլ տալիս։ Մի մասս փախած ենք, մի մասս քրեական գործերի տակ ենք, մի մասս բռնաճնշումների մեջ ենք, ու դա բոլորը անվում է իբր թե օրենք պահող, լապ վաստակող ենիչերիների, թուրք, հայ իրենց անվանած թուրքագեն ոստիկանների թողտվությամբ։ Ես ոստիկաններին ուզում եմ հարց տալ, եթե դուք ձեզ համարում եք հայ տղամարդիկ, ո՞նց եք կարում էդ հացը ուտել, եթե դրանից ձեր զոհված ընկերների արյան հոտն է գալի ու համը։ Ո՞նց եք կարողանում գնալ Եռաբլուր, ես Սասուն Միքայելյանին եմ ուզում հարց տալ, արա ո՞նց ես գնում Եռաբլուր։ Սատկի էլի, ո՞նց ես ապրում։ Ես ուզում եմ հարցնել բոլոր նրանց, ովքեր իրանց ինքնասիրությունը եւ հայրենիքը, իրենց հայրերի գերեզմանները պատրաստ են ցանկացած գումարով ծախել ու ծախում են։ Ո՞նց եք ապրում, ինչ եք տանելու, եթե պատմության մեջ այլևս բան չեք թողել, եթե ձեր անցած փայլուն ճանապարհը, տղերք, ձեր ներկա վաճառվածությունը, ձեր ներկա լափակերությունը արդեն վաղուց քանդել քամել է, շղարշով է պատել, ո՞նց եք ապրելու դուք հետո։ Հիմա ուզում եմ ասել հետևյալը։ Ես բազմիցս կոչ եմ արել, եկեք հավաքվենք, բայց ոնց տեսնում եմ, ոչ մեկդ չեք ուզում հայրենիք պաշտպանել։ Ինձ էլ շատ հաճախ գրում եք՝ դա քեզ պետք է։ Երևի պետք է, որ ասում եմ։ Եթե չեք ուզում, որ վաղը ձեր երեխաները թքեն ձեր երեսին, կանգ առեք, հերիք է մենակ մի օրով ապրեք, վաղը Հայաստան չենք ունենալու, եթե արդեն համարում եք, որ ունենք։ Ժամանակն է Նիկոլստանից Հայաստան դառնալու, որովհետև Նիկոլստանը դա գերագույն գլխավոր տականքն է Էրդողանի նկարը գրկած, ազգային ժողովում դեղը չխմած մի հատ իրեն գժի տեղ դրած ծաղրածուն է, որ իրեն համարում է երկրի ղեկավար, եւ լափակեր փորները քթներին հասած կարմիր բերետավորները ու ոստիկանության անուղեղ ուղեղները ստամոքսի մեջ պարգևավճարով պարող օրենք իբր թե պաշտպանողները, որ վաղուց իրենք երևի չգիտեն էլ այդ օրենքն ինչ է։ Եկեք վերջապես հավաքվենք։ Նորից եմ ասում, եթե այգի անասուն է մտնում, նրան պլակատ չես գրում կպցնում, անասուն դուրս արի, եւ նա այգուցը դուրս է գալիս։ Փայտը վերցնում ես եւ լարում ես այգուցդ։ Բոլոր պատերազմներին մասնակից բոլոր տղաներին եմ ասում, եկեք հավաքվենք։ Մեզ իսկականից, այո, թող դաժան, այո, թող կոպիտ, ինչ որ մի տեղ էլ թող լինի ինքնասացի, բայց կամք ունեցող գերագույն գլխավոր հրամանատար է պետք, մեզ պետություն է պետք, մենք մեր համար զուգընկեր չենք ընտրում, որ համարենք, որ պտի փափուկ լինի, պտի լավը լինի, պտի սիրուն լինի կամ գեշ լինի, մեզ պետք է ուժեղ բռունցք ունեցող, աշխարհին ստիպող, որ իր հետ հաշվի նստի, այսինքն մեր պետության հետ հաշվի նստի, տղամարդ։ Էս երկրին որձեր պետք չեն, որձեր բնության մեջ են լինում, էս երկրին տղամարդիկ են պետք, բռունցք սեղանին խփող տղամարդիկ։ Բոլոր պատերազմի մասնակից մարտական ընկերներիս կոչ եմ անում, տղերք, եկեք հավաքվենք, եկեք բռունցք բռունցքի տանք, ուս ուսի տանք ու մեր այս ավերված երկիրը թուրքերից փրկենք։ Ժամանակն է, որ հավաքվենք։ Ես իմ համար ընտրել եմ առաջնորդ, գիտեք, իմ ընտրած գերագույն գլխավոր հրամանատարը, կրկնում եմ, ինձ էլ մի գրեք, ով ինչ ոնց, Ռոբերտ Քոչարյանն է, ու ես կոչ եմ անում հավաքվելու նրա շուրջ։ Կա ավելի ուժեղ մարդ, տղամարդ, որ կարող է այս երկիրը հանել այս փոսից։ Ասեք, ապացուցեք։ Այսքանը ընդամենը, սպասում եմ բոլորիդ արձագանքին։